Լավ, շատ լավ, շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն, ես ելույթ կունենամ։ Մի գնացեք։ Պարոն Մանուկյան, Աստված վկա, ես չէի ուզում, որովհետև ես համարում եմ, որ Գեղամ անունը շատ գեղեցիկ անուն է և ձեզ շատ է սազում, բայց տեսեք, աղբյուր, ինչ եմ կարդում ես, ես հիմա կարդում եմ Անիարդ AM-ից, Անի հետազոտական կենտրոն, որը վարում է հայտնի լրագրող, որ բան, Թաթուլ Հակոբյանը։ Վստահաբար ինքն էլ աղբյուրները նշած կլինի։ Հիմա կարդում եմ. 1988 թվականի աշնանը ՀՅԴ բյուրոյի ներկայացուցիչ Հրայր Մարուխյանը ասել է հետևյալը, մեջբերում եմ. ՀՅԴ-ն անկախությունը համարում է իր գլխավոր նպատակը, սակայն կարծում ենք, հիշեցնում եմ, 88-ի աշունը գիտեք ինչ ժամանակ է, որ ասենք ես ծնված չէի, դեռ պիտի ծնվեի 1.5 տարի հետո, բայց Քոչյան Անդրանիկը, պարոն Նազարյանը, ենթադրում եմ պարոն Սուքիասյանը, մի խոսքով մեծ տարիքի մարդիկ երևի բան էին, պայքարում էին անկախության համար արդեն։ Ասում է, սակայն կարծում ենք, բայց թողեք մեջբերեմ, էլի, սակայն կարծում ենք, որ անմիջապես անկախություն պահանջ ներկայացնելու հարմար ժամանակը չէ, երբ մեր ժողովուրդը ռուս ժողովրդի օգնության այդքան կարիքն ունի։ Սա հասկանալու համար պետք է գնալ Ախուրյանի ափը տեսնելու դիմացը կանգնած թուրք զինվորներին Վանի ավերակները։ Բայց, մի վայրկյան։ 1988, այսինքն Մարուխյանը միայնակ չէր։ 1988-ի սեպտեմբերի 29-ին հայ ավանդական երեք կուսակցությունները՝ ՀՅԴ-ն, ՌԱԿ-ը և ՍԴՀԿ-ն, համատեղ հայտարարությամբ են հանդես գալիս, մեջբերում եմ հատված։ Հայաստանի և Ղարաբաղի արի ժողովրդին կոչ են անում, որ խուսափեն ծայրահեղական կեցվածքներից, օրինակ Քոչյան Անդրանիկը, երբ որ հանրահավաքի էր մասնակցում 88 թվի սեպտեմբերին, ծայրահեղական կեցվածքի մեջ էր։ Մի վայրկյան, շարունակում եմ, որոնք խանգարում են մեր հայրենիքի հանրային կյանքի կարգուկանոնը, նկատի ունեմ, որ Քոչյան Անդրանիկը ԽՍՀՄ-ի մի, պարոն Մանուկյան, ես ձեզ չէի ընդհատում։ Նկատի ունեն, որ Քոչյան Անդրանիկը, նկատի ունեն, որ Քոչյան Անդրանիկը խաթարում էր մեր հայրենիք ԽՍՀՄ-ի կարգուկանոնը, էլի։ Ծանր կորուստների են ենթարկում մեր երկրի տնտեսական, արդյունաբերական, կրթական, մշակութային կյանքը, էլի։ ԽՍՀՄ-ի մշակութային կյանքի դեմ էր հանդես գալիս Քոչյան Անդրանիկը, Գեղամ Նազարյանն էլ հետը։ Եվ մնացածը։ Վնասում են ժողովրդի վարկը, իհարկե, հայ ժողովրդի վարկը վնասում էր պարոն Նազարյանը Մոսկվայի կոմունիստական կուսակցության գրասենյակի առաջ։ Ինչպես նաև բնականոն հարաբերությունները լինեն խորհրդային բարձրագույն իշխանությունների, թե խորհրդային մյուս հանրապետությունների հետ և ծառայում են մեր ժողովրդի թշնամիների հետի նպատակներին։ Այսինքն, Քոչյան Անդրանիկն ու Գեղամ Նազարյանը, հասկանում եք, չէ՞, խորհրդային բարձրագույն իշխանությունների հետ մեր բնականոն հարաբերություններն էին վնասում ու խորհրդային մյուս հանրապետությունների հետ, ենթադրում եմ, նկատի ունեին նաև խորհրդային Ադրբեջանը, հարաբերությունները վնասում էին։ Այս սրա համար, պարոն Մանուկյան, այ էս ա եղել ձեր կողմը, մի վայրկյան, այ էս ա եղել ձեր կողմը լալով դեմը լալը, որ ասում է, մենք կողմ ենք անկախությանը, բայց կոչ ենք անում ժողովրդին հանկարծ խաղաղության համար չպայքարել։ Բայց, պարոն Մանուկյան, ես չեմ պնդում, որ դուք փոխեք ձեր անունը։ Ես կարծում եմ, ձեր անունը շատ գեղեցիկ անուն է և սազում է ձեզ։ Շնորհակալություն։